Մայիսի 5-ի գիշերը Վաղարշապատ բժշկական կենտրոնից ահազանգեցին ոստիկանության Վաղարշապատի բաժին ու հայտնեցին, որ հrazenային վնասվածքով բուժհաստատություն է տեղափոխվել աղավնատուն Գյուղի 36-ի մի բնակիչ։ Հիվանդանոց <hizun> մեկնած օպերատիվ քնչական խմբերը ողջացին, որ տղամարդը բուժհաստատություն է տեղափոխվել հենց աղավնատուն Գյուղից։ Դեպքի վայրում Գյուղի Բարսեղ Ներսիսյան փողոցի 30-տան դիմաց հայտնաբերվեցին ինքնաթիփի պարկուճներ։ Գրակոսներից վնասվել էին դujոյի ավտոմեք համագործակցելով քրիական ռազմական ոստիկանության գլխավոր վարչության, Արմավիրի եւ Լոռու մարզային վարչությունների, ինչպես եւ նախակննական մարմին գործընկերների հետ, Թարմհետքերով բացահայտեցին սպանության փորձը։ Բարձրվեց գրակոսներ արցակած անձի ինքնությունը, նույն օպերատիվությամբ քրիական հետախույզները հայտնաբերեցին ու Բերման ենթարկեցին 34-ամյա կասկատյալին, որը սահմանային անցակետերից մեկով փորձել էր լքել Հայաստանը։ Արմավիրի մարզի բնակիչը ոստիկանությունից ներգայացված տարածքային քնչական բաժին ու ձերբակալվեց։ Նրան մեգադրան փանման միջոցով ընterվել է կալանավորումը։ Հrazenera հայտնաբերելու միջոցառումներն ու հարուցված քրեական գործի նախաքննությունը շարունակվում է։ Ծանոթում։ Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական տվյալների առանձգրկով սահմանված կարգով։ Դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճրով Մարտի Լույս ու Թի գիշերը Կապան բժշկական կենտրոնից ոստիկանության Կապանի բաժինը հազանգեցին, որ վնասվածքներով հիվանդանոց에 տեղափոխվել 36-ամյա տղամարդու D։ Բուժհաստատություն մեկնած օպերատիվ քնչական խմբերը համատեղ աշխատանքով ողբացեցին, որ Զորաստանյուղի բնագիչը հիվանդանոց에 տեղափոխվել Կապանի քաջարան տանող ճանապարհից կզբնամասից։ Օպերատիվ հետախուզական միջոցառումներով Կապանի ոստիկանները բարձեցին նաև, որ նշված վայրում անձնական հարցերի շուրջ վեճ է տեղի ունեցել նրա եւ Կապ գնացի միջև այդ ընթացքում վերջինս հրացանով կրակելը 36-րդ տղամարդու ուղությամբ ապա հրազենը դնել ողջի գետը դեպքից երկու ժամ անց 3:30-ի սահմաններում կասկածվողը հայտնաբերվեց ու բերման ենթարկվեց ոստիկանության Կապանի բաժին ապա ներգրավված տարածքային քնչական բաժին խոստովանական ցուցմունք տվեց ու ձերբակալվեց հանցագործության գործի քراզենը հայտնաբերելու միջոցառումներն ու սպանության հatkarիչներով հարուցված քրեական գործի նախաքննությունը շարունակվում է Մարտի 6-ին ոստիկանության Երևան քաղաքի վարչության քրեական ետախուզության բաժնի 6-րդ բաժանմունքի աշխատակիցները գրպանահատության 3 դեպք կբացահայտեցին։ Գողություններից երկուսը արաբգիր վարչական տարածքում էր կատարվել։ Բաղրամյան Պողոթայու մի տղամարդու գրպանից հապշտակել էին բջջային հեռախոսը։ Ազատության Պողոթայից Մամիկոնյան փողոցի խաչմերուկն ընկած հատվածում էլ մի կնոջ պայուսակից դրամապանակ էին գողացել, որի մեջ եղել էր փող ու բանկային քարտեր։ Մասնագիտացված ստորաբաժանման ծառայողները նույնօրը գող Կոմիտասի Պողոդայից Բերման ենթարկեցին Դրոյի փողոցի 44-ամյա մի բնակչի, իսկ Ադոնցի փողոցից Ամիրյան փողոցում բնակվող 32-ամյա մի տղամարդու։ Բերման ենթարկվածները տվեցին խոստովանական բացադրություն, գողոնը հայտնաբերվեց։ Երորդ դեպքը կատարվել էր Շենգավիթ վարչական տարածքում Թիվ 44 երթուղու ավտոբուսում ուղևորուհու պայուսակից գողացել էին դրամապանակը, որի մեջ եղել էր փող։ Գրպանահատության դեմ պայքարի բաժանմունքի ցարայողները ժամը 18:30-ին սահմաններում Գարեգ Ձում կատալու կասկածանքով Բերման ընտրեցին Պուշկինի փողոցում բնակվող 22-ամյա Մի երիտասարդի։ Նա տվել է Խոստովանական բացադրություն եւ ներկայացրել գողոնը։ Հանգամանքները པարզվում են գողության դեպքերով նախապատրաստում են նյութեր։ Բարև ձեզ, Տեղեկացնում եմ քաղաքապետությունում վերջին 3 օրերի օպերատիվ իրավիճակին: Աստ օպերատիվ հարօտագրությունների անփոփագրերի մարտի 6-ից 9-ը ոստիկանության ստորաբաժանումները բացահայտել են անձնական ունեցվածքի գողության 37 հոդանակով վնասվածք հասցնելու 22, խարդախության 17 ծեզի 11, թմրամիջոցի հայտնաբերման 9, ընտանեկան բռնության 5 եւ թմրանյութի իրացման 4 դեպք: Գրանցվել է բնակարանային գողության, յուրացման կանվադնման, խուլիգանության եւ ապօրինի ծառահատման 3 հական: Քոյքի դիտավորությամբ վնասման ու պաշտոնեականի ազորությունների ճարաշահման երկուական դեպք։ Արձանագրվել է սپانցյան, սپانցյան փորձի, կողոպուտի, ավտոմեքենա փողցնելու հարկերից խուսափելու դրամանենցության համակարգչային հանցագործության, կաշառակերության, սپانցյան սպառնալիքի սառը զենքի հայտնաբերման եւ արեվտային գամալ կազմակերպությունների ծառայողների կողմից լիազորությունները ճարաշահելու նեկական դեպք։ Հայտնաբերվել է երկու անհետ կորած 8 հետախոզվող կամավոր ներկայացել է 4-ը հսկվել է զինամթերքի կամավոր հանձնման 3 դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է անձնական ունեցվածքի գողություն 9-ը եւ ավազակային հարցակման 1 դեպք։ Անցած 3 օրվա ընթացքում հանրապետությունում արձանագրվել է ճանապարհաշինարտրանսպորտային 30 պատահար, 3 մարդ զոհվել է, 51-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Հարգելի ważortներ, հորդորում են գերթվելիս լինել ուշադիր եւ պատասխանատու ձեր եւ երթևեկության՝ լյուս մասնակիցների նկատմամբ։ Միծեր զորեք ավելորտ ինքնավստահություն եւ անց օփ վիճակում երբեք մի վարեք Մարտի 6-ի դիշերը ոստիկանության քանաքերզեյթունի բաժնում գողության վերաբերյալ հաղորդում ստացվեց դեպքի վայրը քանաքերզեյթուն բժշկական կենտրոնն էր Ընթունարանի սրահից գողացել էին մի Inheritasardi iPhone 11j-ին հեռախոսը Հաղորդումը ստանալուն պես բաժնի քրիական ետախույզները սկսեցին օպերատիվ միջոցառումներ ձեռնարկել որոնց ժամերանց արդյունք տվեցին Ոստիկանների տեսադաշտում հայտնված 43-րդ տղամարդը որը Երևանի բնակիչ է մարտի 7-ին հայտնաբերվեց ու կասկածանքով բերման ենթարկվեց Խուզարկությամ ած բջջային հեռախոսը այլև 마리후անային մանվող դեղնականաչաբուն զանգված որը ըստ Բերման ենթարկվացի թմրամիջոց է նշանակվել են փորձակնություններ դեպքի հանգամանքները քննությամբ բարձվում են Մարտի 8-ի երեկոյան ոստիկանության նորնորքի բաժնի Ավանի բաժանմունքում հաղորդում ստացվեց, որ Ավանում գողացել են Գեղարքունիքի մարզի Բնակիչ 53-րդ ամյա մի տղամարդու iPhone 11 Pro-ն։ Ավանի քրեականետախույզների օպերատիվ միջոցառումների շնորհիվ կար ժամանակում ոչ միայն գողությունը բացահայտվեց, այլև հայտնաբերվեց գողոնը։ Նույն օրը ժամը 22:30-ի սահմաններում կասկածանքով բաժանմունք Բերման ենթարկվեց Երևանի Բնակիչ 47-րդ ամյա մի տղամարդ։ Բերման ենթարկվածը տվել է խոստովանական բաց որը վերադարձվել է տիրոջը։ Վերջինից հաղորդում է ընդունվել դեպքի հանգամանքները քննությամբ ողզվում են։ Նախորդ տարվա նոյեմբերի 29-ին Ախտալակ քաղաքի Ռաֆու փողոցի տներից մեկում գողություններ կատարվել։ Ոստիկանության Թումանյանի բաժնի ծառայողները մեկնել էին դեպքի վայր ուսumnասիրել տան տարածքը, կազմել համապատասխան արձանագրություններ, հարուցվել էր քրեական գործ, սակայն ոչ այդ ոչ էլ հաջորդ օրերին բնականանային գողությունը բացահայտել չաջողվեց։ Քրեական հետախուզները շարունակեցին գողությունը կատարած անձի ինքնությունը բարձելու և գողոնը հայտնաբերելու ուղղությամբ միջոցառումներ և հետևողական աշխատանք ամիսներ անց դրական արդյունք տվեց։ Մարտի ներստացվեցին, որ գողությունը հնարավոր է կատարած լինի Ռաֆու փողոցի 48-րդ համիամի բնակիջ։ Նույն օրը կասկածվողը Բերմանը ենթարկվեց ոստիկանության Թումանյանի բաժին։ Հետագա միջոցառումներով բացվել է, որ 48-րդ համիա տղամարդը Փետրվարի 10-ին և Մարտի 2-ին նույն փողոցի մեկ այլ տնից գողացել է շինարական ու փայտամշակման գործիքներ, խմիչք, կենցաղային իրեր եւ վրան։ Գողոնը massan փայտնաբերվել է հանգամանքները բացվում են հարուցված քրյական գործի նախաքննությունը շարունակվում է։ Մարտի 8-ին ոստիկանության Երևան քաղաքի վարչության Կարեն Դեմիրճյանի անվան մետրոպոլիտենի պահպանության բաժնի ցարայողները Գորցարանային Կայարանի նախասրահից սարսզենք կրելու կասկածանքով բաժին Բերմանեն են ենթարկել massis քաղաքի 27-ամյա մի բնակչի։ Ոստիկանների պահանջով կասկածվողը ներկայացրել է կրփազենք, որ նարգրավել է։ Նշանակվել է դատաթեխնիկական փորձաքննություն, հանգամանքները բարձվում են Փաստի ար티브 նախապատրաստում են նյութեր։ Ոստիկանության Երևանու բաժնի կազմից սپانցիան փորձ գողոպուտ եւ Անձի Արևանգում գազམ་կերպելու մեգադրանքով հետախուզվում է Երևանի բնակիչ 49-ամյա Արամ Վարդանյանը ղափանման միջոցը կալանք։ Նրա գտնվելու վայրի մասին տեղեկություն ունեցողներին խնդրում ենք դիմել Ոստիկանության Երևանու կամ Մոտակա բաժին կամ զանգահարել 102 010 450202 հեռախոսահամարներով։ Տեղեկություն հայտնող անձի գաղտնիությունը երաշխավորվում է ծանոցում յենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճրով Մարտի 2-ից 8-ը Ճանապարհային ոստիկանության առաջին սպայական գումարտակի ծառայողներն ու շեղածված ծառայությունեն իրականացրել մայրաքաղաքում պահպանվող հատուկ տարածք տեղափոխելով 145 մեքենա, որոնցից 14-ի վարորդները եղել են ալկոհոլի ազդեցության տակ՝ մյուսների վարորդները չեն ունեցել համապատասխան փաստաթղթեր կամ թույլ են տվել ճանապարհային երթևեկության կանոնների կոպիտ խախտումներ, վտանգելով երթևեկության այլ մասնակիցների կյանքն ու առողջությունը։ Հայտնաբերվել է նաև թղանդապատված դիմապակյով 73 մեքենա։ Նույն ժամանակ հատվածում մարզերում ուժեղացված ծառայություն են իրականացրել ճանապարհային ոստիկանության երկրորդ սպայական գումարտակի ծառայողները, որոնք պահպան վող հատուկ տարածքեն տեղափոխել 94 մեքենա, որոնց վարորդները եղել են ոչ տապ վիճակում։ Բացի այդ, հայտնաբերվել է առանցապապայմանագրի 43 թղանդա պատված դիմապაკիով 45 առանց համարանիշի երկու տրանսպորտային միջոց։ Հատկանշական է որ ոչ սթափ վարորդներից 85-ը հայտնաբերվել են մարտի 8-ին ճանայաց ոստիկանությունը բազմից զորդորել էր ծերթ մնալ álկոհոլի ազդեցության տակ մեքենա վարելուց։ Որչը մթագներ օրվա տոնականությունը, եւս մեկ անգամ հիշեցնում ենք, որ ոչ սթափ վիճակում մեքենա վարելը կարող է հանգեցնել վարորդական իրավունքից ձերքման, իսկ վարորդական իրավունք ունեցող անձանց կողմից ոչ սթափ վիճակում մեքենա վարելը կհանգեցնի քրեական պատասխանատվության։ Ճանապարհային ոստիկանության ուժեղացված ծառայությունները Ալվանդույթի համաձայն մարտի 8-ին ճանապարհային ոստիկանությունն իրականացրեց հատուկ ճարայություն։ Կողնացում էին բոլոր այն մեքենաները, որոնց վարորդները կանայք էին, բայց ոչ մի արձանագրություն ու ցուցակ ճանապարհային ոստիկանները շնորավորում էին կանանց գarnan ու գեղեցկության տոնի արթիվ եւ ծաղիկներ նվիրում։ Ճանապարհային ռոստիկանները քին վարորդերին մախտեցին երջանկություն, բազում ժպիտներ եւ իհարկե կանաց ճանապարհ